Հայոցներ աշխարհից եւ Արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք տարածաշրջանի ամենառազմայնասիրական հաղորդումը։ Եթե դուք դիտում եք Arm Comedy, ուրեմն ջուր եք լցնում հայրենիքի հզորացման ջրաղացին, իսկ այդ ջրաղացը դեռ հազարավոր տարիներ պետք է ճեղքի լեռները, կտրի ձորեր եւ կիրճեր եւ ցնցային լեռները։ Լավ, շատ ես խորանում, այս թվարկման մեջ դիտեք։ Պետ բյուջեի քննարկումներ, ինչ անակնկալներ է պատրաստել կառավարությունը։ Այսերը դուրս եկան բողոքի ակցիայի, օմբուսմենի գրասենյակի թեր ֆինանսավորման հետևանքները։ Ինչպես ազգը նշեց Հելոուինը։ Հյուրը օմբուդսմենի ներկայացուցիչ։ Ազգային ժողովում պետ բյուջեի քննարկումներն էին եւ ընդդիմությունը ահագին մեծ ուշադրություն դարձեց մեր սիրված նախարարության բյուջեին։ Նա ստպարությունն է, որ այս երկրում ուրիշ նախարարություն չկա։ Օրը 1000 հոգի կամ տարեկան մոտավորապես վերջնական հաշվարկով 100,000 հոգի Հայաստանի բալանսից տեղափոխվում է ձեր բալանս, սփյուռքի բալանս։ Հիմա եթե դուք մի 5 տարի այսպես ձգեք նախարար, դառնում եք համայն հայության նախագահ կամ նախարար։ Դե լավ, չափազանցնում եք։ Մենակ շատ սպეციფიկ տեղերից են մարդիկ արտագաղթում։ Հիմնականում գնում են այն գյուղերից, որտեղից մեկը հասել է լուրջ հաջողությունների, այսինքն գնում են այնտեղ աշխատելու։ Դե սա դեմ մի բան պետք է անել։ Կարող ենք օրինակ խոչընդոտենք այդ մարդկանց գործերը արդեն, որտեղից ոչ մեկ չի հրապուրվի գնա։ Կարելի է մեր դեսպանատներում հատուկ հաստիկ ստեղծել, որ մեկը բզբզա։ Չեմ համարում, որ դեսպանատներում, որոնք ներկայացնում են Հայաստանի Հանրապետության պետությունը, սփյուռքի նախարարությունը պետք է ունենա հաստիկ։ Դա ի՞նչ է նշանակում։ Արդեն ուզում են ստեղծեն։ Դա նշանակում է, որ սփյուռքը ամենամեծ տեմպերով աճող ոլորտն է, ինչ որ պետք է ավելի մեծ երանդով զբաղվել։ Այնտեղ ավելացել են հաստիկներ, դիվանագետների հաստիկներ, որոնց վրա դրված է նաև աշխատանք սփյուռքի հետ, մեկ ձեր մտահոգությունը ամբողջապես անում է։ Դա նույն բանն է, որ ասենք ոստիկանությունում ավելացնենք հաստիկներ, որոնք զբաղվեն հանցագործությունների բացահայտումով։ Բայց փյուրքի հետ աշխատել դեսպանատների գլխավոր պարտականներից մեկը չէր ամեն դեպքում։ Դե հիմա ոնց որ ավելի շատ ուզում են ընդգծել, հա այդ։ Մենք ինչ ենք անում։ Համոզում ենք, խնդրում ենք, բացատրում ենք, ոգևորում ենք, որ գան այստեղ աշխատատեղ բացեն ունևորները։ Իսկ մեր կառավարությունը ինչ լավ մտքեր կառաջարկի, որ մարդիկ չգնան։ Դե ունակ վերջերս ուզում էին փոքր ու միջին բիզնեսին պարտադրել, որ նոր ՀԴՄ սարքեր գնեն։ Ինչի համար։ Եսի ինտերնետով այս մեկը, ասենք, երևի կարա սադնակլասնիկ մտնես, չգիտեմ, բայց կարող է թանկ լինի ու սամանամերձ գյուղերը օրինակ մարդիկ չկարողանան ձգել։ Չէ, հա տես սարքերի իշքան, տես մի 20-30 դոլարով են չինացիք սարքում։ Եվ այսպես 369,600 դրամ։ 369,000 դրամ, բա որ ես նոր օրենքի մասին լսեն, չգիտեմ, երեխաները ինչ են կանելու։ Եվ այսպես 369,600 դրամ։ Էս էի կուզում, փոքրիկ մերին հո գիտի, որ գյուղական խանութների ամբողջ ճապրանքը այդքան չարժի ու դա կխորտակի այդ շատ փոքր բիզնեսները։ Հոգ չէ մերի ջան, կառավարությունը հոյակապ լուր ունի փոքր խանութների համար։ Իսկ այն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր ունեն 58 եւ 35 միլիոն դրամից պակաս շրջանառություն, 30%-ով ցածր գին կսահմանվի եւ առավելագույն գին կլինի 150,000 դրամը։ Լավ բրցանցոնք որ բիզնեսմեններ ջան։ Հա 150,000 դրամի եղածնի շա սահմանամերձ գյուղերի համար։ Բայց հին ՀԴՄ-ներ ինչ անենք։ Այդ կարելի է իսկ շփրտել, որտեվ հիմա մենակ էս նորերով են աշխատելու, միչև մի նոր հոյակապ բան չմտածեն, ասենք մյուս տարի։ Սարսափելի լուր Հայաստանի ամենաբարի ու ամենահասնող մարդու մասին։ Օմբուդս մարդու գրասենյակի փողերին վայիս է եղել կառավարությունը 2014 թվի բյուջեում։ Այո, կառավարությունը իր փրչոտ արիական ձեռքով մտավ օմբուդսմենի մատղաշ գրպանը։ Ֆինանսատնտեսական հանձնաժողովը իր լպրծուն Լավ, հերիքա, ինձ թվում է մեսեջը հասավ։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի արագարձագանքման խումբը փակման եզրին է։ Կարեն Անդրեասյանը պնդեց, եթե կառավարությունը բյուջեից տրամադրի եւս 10 միլիոն դրամ, ապա հնարավոր կլինի ապահովել 3 հաստիկ աշխատատեղը։ Առաջ անցնելով պետք է ասենք, որ այս պատմությունը happy end չի ունենալու։ Դրա համար խնդրում ենք էկրաններից մի քանի րոպեով հեռանալ MIP գրասենյակի բոլոր ենթուզիաստներին։ Ես կարծում եմ, որ այսպիսի քննարկումների արդյունքում միգուցե կհայթայթվի այդ 10 միլիոնը։ Այո, որտեվ սենց քննարկումների արդյունքում միշտ հայթայթվում է 10 միլիոնը։
Պարոն Անդրեասյան, եկեք սենց անիրական ֆանտաստիկ մի սցենար պատկերացնենք, որտեղ քննարկումների արդյունքում չհայթայթվի 10 միլիոն։ Հակառակ դեպքում մենք կհրաժարվենք մի ծառայությունից, որը 2013 թվականին գիշեր թե ցերեկ 24 ժամ կարողացել է պատասխանել մոտ 1025 ահազանգերի և դրանցից 273-ով իրականացրել է արագ արձագանքում։ Այս ցուցանիշը անտարբեր չթողեց ոչ մեկի։ Օմբուդսմարթու դիտարկումը ազդեցիկ էր մասնավորապես երիտասարդության ներկայացուցիչների վրա։ Հակառակ դեպքում մենք կհրաժարվենք մի ծառայությունից, որը 2013 թվականին գիշեր թե ցերեկ 24 ժամ կարողացել է պատասխանել մոտ 1025 ահազանգերի և դրանցից 273-ով իրականացրել է արագ արձագանքում։ Բա, նենց որ սենց թողնել չի կարելի։ Ուժենք, որ նախկինում օմբուդսգրասենյակին եվրոպացիներն էին կողքից փող տալիս, չէ՞, ու այս տարի անհասկանալի պատճառով այդ ֆինանսավորումը կտրվեց։ Իրոք, սովորաբար, երբ Աստված մի դուր փակում էր, եվրոպացիները մի դրամաշնոր էին տալիս, ինչու է Եվրոպան անտեսում օմբուդսմենին այս տարի։ Անցած տարի ՄԻԲ գրասենյակը հրաժարվեց միջազգային դրամաշնորային ծրագրերից, որպիսի անկախ լինի նաև միջազգային կազմակերպություններից։ Մի րոպե, այսինքն միջազգային կառույցները ուզում են ձեզ փոխտալ, բայց դուք ասցիք չէ, ինչպիսի կախվածություններ դա առաջացնում, ստիպված եք ավելի ջանասիրաբար աշխատել։ Բայց հիմա ինչ պետք է լինի, պետք է եղած գրասենյակների քանակը կրճատեք։ Գրասենյակները շատ ցանկալի կլիներ պահպանել ամբողջությամբ, բայց մենք հասկանում ենք, որ սուղ միջոցների պատճառով բյուջեի մենք պետք է սահմանափակվենք այս տարի 2014 թվականին 3-ով։ Այո, ստիպված ենք սահմանափակվել 3-ով։ Կամ հպարտությունը դնել մի կողմ ու չմերժել եվրոպացիների դրամաշնորը, կամ գուցե ինչ-որ ուրիշ ձև լինի այդ փողը գտնելու։ Իմ ընկերները արդեն ինձ ասում են, մենք պատրաստ ենք այդ 10 միլիոնը տրամադրել։ Վերցրեք։ Օմբուդսմեն ջան, ախր սենց չեն անում Հայաստանում, կարող է էլի առաջարկներ ունեղել մերժելեք։ Բրիտանական դեսպանատունը լսեց այս քննարկումները, ասեց մենք պատրաստ ենք տալ։ Հա, վերցրեք։ Բայց սա սկզբունքի եւ նաեւ ինչ որ իմաստով գործընկերության հենց այդ ցուցադրումն է, բայց ուզում եմ պետ բյուջեից։ Մեկ է գիտեք ովքեր են ուզում պետ բյուջեից։ Գործազուրկները։ Օմբուդսհոպարի սկզբունքայնությունը ֆանտաստիկ ազդեցություն ունեցավ խոցելի խավի վրա։ Ինձ համոզում էին անգլիացիները, ընկերներս, բայց ես ոչ մի կոպեկ չվերցրի։ Ինձ պետք է գումար, այո, պետք է, բայց միայն ՀՀ պետ բյուջեից։ Լավ, բայց գուցե լեզուս չի պատտվում ուղղակի։ Լեզուն կպատտվի, այսքանից հետո առաջարկել կոմպրոմիս։ Պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանին հետաքրքրեց, արդյոք հնարավոր չէ կրկին վերադառնալ դրամաշնորներ գտնելու քաղաքականությանը, չէ՞ որ նույնիսկ կառավարությունն է դրամաշնորներ վերցնում։ 3-ը ֆինանսավորի կառավարությունն է, 3-ը դուք դրամաշնորները շարունակեք։ Մտածում եմ, որ այսօր տարի այն մնացած 4-ն էլ կլրացնենք եւ դուք մնաք ամբողջական ներքը։ Գոնե մի տարով։ Էդ էլ մենք չենք ասում, իշխանությունն էլ չի ասում։ Հա, տեսեք ինչպես կարձագանքի այս առաջարկին օմբուդս հայրենասերը։ Այս առաջարկ խնդրանք պահանջը զայրացրեց մարդու իրավունքների պաշտպանին։ Անտեր 10 միլիոնը, թե չէ օմբուդս հալկը կսպանի սաղիդ։ Իդեպ այսօրվա մեր հյուրն է հենց մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի արտաքին կապերի պատասխանատու Զավեն Օմբուդունցը։ Բարև ձեզ Զավեն, ինչպե՞ս եք։ Բարև ջան, ո՞նց պետք է լինի։ Կառավարությունը մեր օթերը փակում է, ո՞նց կարողանում ենք մեր ուժերով ենք պաշտպանում իրավունքները մարդու։ Այո, հենց դրա մասին էինք ուզում խոսել։ Այ ինչ որ տեղից չեք ուզում հայթայթել այդ 10 միլիոնը։ Նարեկ ջան, ստեղ հարցը վերաբերմունքն է։ Փող հայել կտան, բայց մենք հայկականն ենք, մեր ուզում ծախսենք։ Հենա երեկել Գերմանիայի դեսպաններ զանգել, աղաչում էր 50 միլիոն վերցնենք։ Հա, գոնե ասեիք, որ կմտածեք մի քիչ։ Մտածեցի, տեղում ու աստիկը գնաս այդ 50 միլիոնը կմցնես ձեր Սաքսոնյան, Վերին Սաքսոնյան։ Իմ պապս դրա համար չի տա 34-ով հասել Բեռլին, որ հիմա իրաց փողերը վերցնենք։ Հասկանում եմ, բայց ախր բյուջեում հիմա ոնց որ թե այդ փողերը չկան։ Ոնց չկան։ Կարող եմ կոնկրետ ասել, որտեղից կարելի է բյուջեում այդ փողերը գտնել։ Ավելի շուտ մեր օմբուդս շեֆը հիմա կասի։ 10 միլիոն դրամը հաստատ հնարավոր է միգուցե հայթայթել, եթե 1-2 գործուղում կրճատվի, եթե 1-2 համեր կրճատվի,
եթե 1-2 առողջապահական, բուժական եւ այլ նպատակների համար գումար առանձին անձանց չտրվի։ Հոփ, հոփ, չի կարելի տենց, ինչ մի միանվագ թռակ միանգամից կառավարության Նունե Եսայանի Պարուր Հարիկյանի դեմքին։ Այդ մարդիկ ռազմավարական օբյեկտներ են, մեր անկախության խորհրդանիշերն են, չի կարելի իրանց վրա խնայել։ Գնացեք ուրիշ տեղից գտեք այդ փողը։ Ուրիշ տեղերը իրանք են գալիս։ Այն օրը դուրը թխկացրեցին, բացեցինք, մարդ չկա, ներքևը 30 միլիոն դոլար դրած։ Ու պարզվեց ֆրանսիացիներն են, վերցեցինք այդ փողերը, հավաքեցինք, ուտարանք, մտցրեցինք ֆրանսիական դեսպանատուն հետևի մուտքից։ Դրա համար չի պապիս Նապոլեոնի դեմ պայքարել, որ հիմա դրամաշնոր վերցենք իրանցից։ Ոբե պապին Գերմանիայում չէր կրվել։ Այդ մյուս պապիսա։ Եկեք չկենտրոնանանք դրա վրա, հա, խնդիրը այն է, որ մեր արագ արձագանքման խումբը չի կարողանա աշխատել, եթե ֆինանսավորում չլինի մեր բյուջեից։ Լավ, այդ արագ արձագանքման խումբը ինչով է զբաղվում, ինչպիսի դեպքերի են արձագանքում։ Օրը 24 ժամ նրանք նստած են հեռախոսի մոտ ու հենց որ զանգալում մարդու իր ունքներ, նրանք միանգամից արձագանքում են, կարող եք ինքներդ տեսնել։ Մարդու իրավունքների պաշտպան, այո, լսում եմ ձեզ, արագ արձագանքը ունի, այո, այո, ինչ է եղել, հա։ Մարդու իրավունքների խախտում հենց հիմա բարգում եք։ Փաշոտ եք ասել, բարի, դեպի, դեպքած շուտ գնա արա։ Հասեն չասի, ուրես գնում արա, հասեն։ Դե սա իրականում բացառիկ դեպքեր, սկզբից հասցեն իմանում են, հետո են արձագանքում։ Իսկ ընդհանրապես դժվար է պահել արագ արձագանքման խումբ։ Մեզ ընդհանրապես 10 միլիոն դրամ է պետք, մեր հայրենի բյուջեից, հասկանում եք, թե չէ ամենտեղից են նա բան են անում, թե Բրիտանիայի դեսպանատրից են օրը քարտս լիցքավորեցին հեռախոսի։ Դրա մեջ ինչ կա։ 30 միլիոն ֆունտի լիցքավորեցին, բայց մենք տակը չմնացինք, վերցեցի այդ հեռախոսը ուղարկեցի Չարլզին Մորանստուն։ Դե հենց այնպես չի, որ պապս։ Ոբե պապը ընդեղ է՞լ։ Չէ, այդտեղ չի կրվել։ Բայց դա չի հարցը։ Բայց ախր վերցրեք էլի այդ փողը, քիչ փող չի 30 միլիոն ֆունտը, տվեք օրինակ Սփյուռքի նախարարությանը, հեչ որ չի մի հատ լրացուցիչ բլոկ կբացեն այդ փողով։ Չեք ուզենամ մի հատ էլ դրվակ մեր արագ արձագանքման խմբից նայել։ Իհարկե կուզեմ։ Բայց ինչ է կան համ թեմաներից խոսում, նայենք։ Այո, մարդու իրավունքների պաշտպան, այո, ահա, գրասենյակ, արագ արձագանքման, հա, հեսա գալիս եք, Դավիթ Անապիով, հենց հիմա։ Աշոտ։ Մի խոսքով Նարեկ ջան, հեշտ չի, բայց անում ենք էլի մեր գործը։ Բայց մյուս տարվանից փաստորեն էլ չի կանի ոնց որ։ Դե տերան կարողան ինչ-որ միտեղից մի դուր բացի, մի ֆինանսավորում, մի վերջո ինչ-որ։ Բարև ձեզ, սա Իսպանիայի դեսպանատունից 20 միլիոն դոլար ձեր։ Հա, հուսանք տեսնենք, գուցե ինչ-որ բան կփոխվի, ձեզ մաղթում եմ հաջողություն, գուցե Աստված մի դուր բացի ձեր համար։ Այսքանն էր մեր հյուրը, իսկ դուք մնացեք առաջին ռազմահինասիրականի հետ։ Իսկ Մաշտոցի պուրակում երեք տեղ ունեցավ Հայաստանի պատմության մեջ ամենասյուր ակցիան։ Սա պետք է ուղղակի տեսնել։ Քաղաքում հայտնվեց ակտիվիստերի նոր խումբ, ակտիվիստներ։ Նույն շնչավոր այլ խորհրդանշումը համակերպարությունը, որ մենք եւ կենտանական աշխարհը միակարծիք ենք։ Վստահ որ կենանալու ենք։ Ինչու եմ վստահվում, իսկ ընդհանրեն են ինչ որ կարիքներ ունեն, որ չի բավարարվում։ Մենք էլ ունենք կարիքներ, որ չի բավարարվում։ Ինչ անզուսպ կայֆավատ է տեղի ունում քաղաքի կենտրոնում։ Իհեսնենք, որ դեղի գլխարկներ կրում էին փակ շուկայի պլաստիկ վիրատությանը դեմ արտահայտվող ակտիվիստները, իսկ կարմիրները ակրում էին ովքեր կողմեր։ Հա, իսկ բայց կարող է սրանք իսկական ակտիվիստներ չեն, ասենք ինչ որ կարմիր գլխարկներն են, բայց վերցել են ուրիշ գլխարկներ ուրիշ տեղից։ Այս սիթիներում կար այդ գլխարկներից։ Ինչ հենց այս ձևը, տեսակար տարոց։ Տարբեր բար, տարբեր կենթանների է դա գալի, շան է, կատվի է, մենք էլ այցի է դեմ։ Ինչ-որ նշանակություն կա, որ կուզենայիք։ Ոչ։ Լավա, փիղ չունեիք տանը, այ ախպեր, թե չէ փղով կգայիք, հա այգի։ Անպայման։ Փիղել եմ, բան։ Այո։ Բայց այցերը կարծես մարդկանց ոգևորությունը ու անզուսպ պայքարը օլիգարխիայի դեմ այդքան էլ չեն կիսում։ Ազգովի պայմանավորվել եք, այս երեխային լացացնել չեմ հասկանում։ Մեր ջան, այտիկներին չեն տանջում, այտիկները ուղղակի չեն անում այդ այտիկները։ Այծերը իր ինչա խորտանշում։ Խորտանշում են ֆլորան։
Չէ, այծերը ուտում են ֆլորան, իսկ խորթանշում են ավելի շատ երևի ֆաունան։ Բայց տվյալ դեպքում շատերն էին խորթանշում ֆաունան։ Սամուել Ալեքսյանը բարերար է։ Հապատիրա դեմ պայքարում է, ոչխարները։ Օլիգարխ չի։ Բարերար, բարերար։ Անհասկանալի է, իգամ ձեր դիրքորոշումը։ Բարերար։ Այսինքն մասի բարերար չի մտնում։ Մարդու իրավունքը տենցա տեսա։ Մի վարքյան, հստակեցնենք, այսինքն օլիգարխների շարքում չի ձեզ համար։ Ես ասում եմ, ինքը բարերար դուի բարերար։ Ախր սա խառնում եք, դուք հիմա ակտիվիստի դեր եք տանում, հիմա դերի համար դժվար է ասել, որ բոլոր օլիգարխներն եք դեմ։ Բարերար։ Հայկական սերիալները հիանալի դերասաններ են կորցնում։ Իսկ ակսե վերջում այտիվիստներին հավաքեցին ու տարան տուն։ Քանի ազգը վիճում է անել Հելովին, որտեվ հավես ինքնատիպ տոնա, թե չանել Հելովին, որտեվ դա օտարացին սատանայական քայքայիչ տոնա, մհերը դուրս եկավ հյուսիսային պողոտա։ Ու սկսեց անցորդներին կպրշկվել։ Մանրամասները դիտեք ռեպորտաժում, միանգամից ասենք մհերի ուշքը այդքան էլ չի գնում այդ տոնի համար։ Բարև ձեզ, մենք հիմա գտնվում ենք Երևանի կենտրոնում, որտեղ ամբողջ հայությունը նշում է ոչ հայեցի Հելովինը։ Նախապես ասեմ, որ ես այս տոնի հանդեպ շատ սուբյեկտիվ վերաբերմունք ունեմ, այսինքն չեմ սիրում այս տոնը։ Ու ռեպորտաժը անցնելու է այս տրամադրությամբ։ Ձեր բանին բուլավկա է կապել ձեր ծշին։ Լուրջ։ Իսկ ես չգիտեի։ Դուք այսօր կաշառակերի դիմակով եք։ Չէ։ Բա։ Նորմալ սովորական մարդու դիմակ։ Կաշառք կա։ Ձեր պատկերացումը սովորական մարդը sense տեսք ունի։ Ուղղակի կրվի մեջ են գիտ։ Ո՞վ եք դուք։ Մանեն։ Դուք այսօր Միխայել Բայարսկին եք։ Ոչ։ Դուք կարող եք նման եք կոռումպացված պաշտոնյայի, ճիշտ է դա։ Վամպիր եմ հասարակ։ Դե ես այդ եի ասում էլի։ Ում հետ եմ խոսում։ Ես կոնդեցու, այտենց ասեմ ջոգիկ։ Օրինակ ժպտում ենք մարդկանց, իրանք շատ վախենում են։ Էս ով է։ Էս։ Ես եմ։ Նպաստային տալիս ու տեղ չեր հասնում, կարո՞ղ դուք եք վերցրել։ Հա, լալալա։ Օկեյ, մեր։ Բայց տալու ցանկություն է։ Դիմակ չեք դնելու այսօր։ Դրել եմ արդեն։ Ապորին։ Չէ, ուրիշ եմ դրե։ Ինչ է կարծում ես հիմա դիմակով եմ թե չէ։ Դիմակով կարա լինի։ Ես ընդհանրապես ծնունդի եի այսօր։ Ո՞ն ծնունդներ, հուսամ ձեր տատիկի ծնունդը չէ։ Դուք այսօր ու՞մ եք սպանելու։ Այսօր։ Ահա։ Մեկին եմ։ Սենց եք տուն գնալու։ Հա։ Տանը տատիկ կամ պապիկ կա։ Հա։ Իմ համար ավելի հաճելի է մարդկանց այս դեմքերով տենալ, քան թե ինչ որ ուրիշ տոն լինի ու թզբեխներով սենց պփզած ինչ որ երեխեքի տենամ։ Շոմա Էմրուս Խոսրով Հարությունյան հաստին։ Խոսրով Հարությունյան։ Մասկե Խոսրով Հարությունյան Գերդին։ Նա դուք այսօր մոխրոտիկն եք։ Կարելի է դες չասել, ես քե մոխրոտիկ ախպեր։ Ես մեր տան հալալ տղեն եմ, ոս կարամ մոխրոտիկ դառնամ։ Ինչ եք որոշել հենց ոստիկանի կոստյում հագնել։ Որովհետև մեր ծառայությունն է, մենք այլ ֆորմա ծառայության մեջ չենք կարող ապրել։ Դրա համար հենց ոստիկանի կոստյումը այսօրվա համար։ Այո։ Տեղյակ ես այսօրվա տոնի մասին։ Ցանկությունը չունեմ տեղյակն, ոչ էլ հետագրքի դա այսօրվա։ Չի դզում, չէ Հելովինը։ Չէ։ Ասենք մեր մեջ ասած Հելովինը, չէ։ Ոչ, ման չասի։ Մհեր Խաչատրյան հատուկ Arm Comedy-ի համար։ Ինչպես միշտ ուրբաթ օրերին մենք ներկայացնում ենք սոցիալական գովազդ։ Եթե մի հոգու անգամ օգնենք ուղղվել այս գովազդով, կհամարենք մեր պարտքը կատարած։ Բիչի մի հոգի քիչ է, գոնե 10 հոգի, 10 հոգի։ Շատ հաճախ բակերում, ավտոկայանատեղիներում մենք նկատում ենք անասուն ձևով կայանած ավտոմեքենաներ։ Ինչ կոպիտ չէ անասուն բառը։ Դու ունես ավտոմեքենա, չէ։ Այն որ ունենաս հասկանաս, որ հեչել կոպիտ չէր։ Հենց նայեք, ինչքան տեղ է թողել այս ավտոյի հետ։ Եթե մի քիչ ձախ կանգներ, ստեղ կարող էր մի հատ էլ ավտո մտնել, բայց չէ, ինքը պետք է ասենց լայն կանգնի։ Ինչի է սենս կանգնել, արա։ Նարեք, հանգիստ։ Հարգելի քաղաքացի, ինչու է սենս կանգնել։ Դե
լիքը տեղ կա ստեղ ախր ախր այդ հիմա լիքը տեղ կա բայց որ մի երկու հատ էլ ավտո եկավ կանգնեց այդ լիքը տեղը չի լինելու չէ կարելի չէ նորմալ կանգնել ինչ եք մնաց գալիս արա այ նարեկ նարեկ հանգ այ հարգելի քաղաքացի կանգնելուց պատկերացրու որ դու մենակ չես էս քաղաքում հա որ բացի քեզանից էլի վարորդներ կան հանգստարարը հա լավ հա հանգստաց եղավ հա Սենս լավ է Քրիշնա սրա լավ, իմալ շատ քիփ ես կանգնել, ես մարորթը ո՞նց ան նստելու, ո՞նց ան դուրը բացելու։ Արմար դե հենա կարամ նստի։ Չես կարա նորմալ կանգնել։ Կայանելուց հիշեք, որ դու քաղաքում մենակ չեք, պահպանեք ողջամիտ տարածություն։ Այսքան էր այսօրվա Armcom-ին, ուզում ենք հիշեցնել, որ մեր Facebook էջին շարունակեք ուղարկել ձեր YouTube գցած մունացները տարբեր բաների շուրջ։ Մի պահեք ձեր մեջ, ուղարկեք մեզ։ Իսկ վերջում դիտեք վիդեո բոցը։ Հայաստան աշխարհում ավելի շատ նման է Յանուս Աստվածին, որը իր բազմավեկտոր քաղաքականության շրջանակներում հասցնում է իր դեմքը մի քանի տեղերում ցույց տալ։ Out of sight, you know where that shark bites. Լավ է երեխին վերջովեր Վազգեն երեխեքից էր Ֆրանսիայի աղջիկ Չէ Գերմանիայի կամ Անգլիայի